Առաջին ամուսինս սիրում էր ռոք երաժշտություն, երկրորդ ամուսինս չէր սիրում, որ ես ծխում էի։ Բաժանումներն են ինձ հետաքրքիր։ Ինչ տարբերություն կային այդ երկու անջատումների մեջ։ Հետո հանդիպեցի երկրորդ ամուսնուս, որը ինձ ուղղակի հետապնդում էր։ Տղան մեծանում աստոր, սրիկա, բայց դե պապան ասում էր թագավոր, հա։ Ամենացավոտ պատմությունը։ Ունեմ ցավոտ պատմություն, դավաճանություններ, լիքը։ Շատ լավ բան է սիրահարված լինելը։ Սիրելը առավել լավ բան է։ Շատ եմ ուզում, շատ։ Ուզում եմ սիրահարվել, կապ չունի իմ, նայ, չեմ ասում տղամարդ եմ ուզում իմ կողքից։ Ուզում եմ սիրահարվել, որովհետև չի կարելի առանց հեքիաթի ապրել։ Մի քիչ չեն սիրում հայրենիքը, ինչպես մամային մի քիչ չեն սիրում։ Մի քիչ հղի չեն լինում, հա։ Արդյունքում ինչ ունենք, իրար նման կիլոմետրերով երգիչներ ու երգչուհիներ էս ոճի մեջ։ Անպայման մենք պետք է լինենք բեղերով միահոնք կանայք, ոսկերով, ո՞վ ա ասել։ Որպես կին կարող էի ուղղակի ջախջախվել, վերջանալ և մի օր էլ ինքնասպան լինել։ Կամ պիտի լաց լինեմ, կամ պիտի խմեմ և ուրախանամ, կամ պիտի համբուրվեմ։ Հասկանում եք, ես կարող էի սպանել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի։ Բայց չէ։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան Գրուպ։ Գործընկերներ՝ Armenia Wine, Կտուր AM։